Վարդավառին հաջորդող երկուշաբթին ոչ աշխատանքային համարելու որոշումը կայացված է։ Կառավարության անդամները նշում են, որ աշխատանքային օրերը տեղափոխելու արդյունքում արտասահմանցի գործընկերների հետ աշխատելը դժվարանում է, նաև խնդիրներ են առաջացնում գործարարների համար։ Կառավարության արտահերթ նիստում որոշվել է, որ մեռելոցի օրը ոչ աշխատանքային կլինի հասարակության մի մասի համար միայն։ Երկուշաբթի հուլիսի 13-ին կաշխատեն դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը, կադաստրի պետական կոմիտեն, ոստիկանության անձնագրային և վիզաների վարչությունը ու բանկերը։ Մյուսների համար մեռելոցի փոխարեն աշխատանքային կլինի հուլիսի 18-ը։ Նմանատիպ խնդիրներից խուսափելու համար Հովիկ Աբրահամյանը աշխատակազմի ղեկավար նախարարին հանձնարարել է խորհրդարանական կուսակցությունների հայ առաքելական եկեղեցու և գործարարների հետ քննարկել հարցը առաջիկայում միասնական մոտեցում ձևավորելու նպատակով։ Այդա Կարապետյան, ժամը լրատվական։